Այսօր մենք միասին կուսումնասիրենք վերջածածները։ Այս ածածները բարի նկատմամբ ունեն վերջադաս դիրք, այսինքն ավելանում են բարի կամ արմատի վերջում։ Հայերենում վերջածածները համեմատաբար շատ ավելի շատ են, քան նախածածները, եւ մենք սրանք բաժանում ենք երկու հիմքով։ Առաջին հիմքը վերաբերում է խոսքի մասերին, այսինքն կախված նրանից, թե ածածները արմատներին միանալով ինչ խոսքի մաս են կազմում, մենք ունենք վերջածածների երկու տեսակ՝ անվանական և բայական վերջածածներ։ Անվանական վերջածածների միջոցով մենք ստեղծում ենք անվանական խոսքի մասեր, այսինքն գոյական, ածական, թվական, դերանուն և մակվայ։ Ահա այստեղ արի գրենք փակագծերի մեջ, ուրեմն անվանական վերջածածները ստեղծում են գոյականներ, ածականներ, թվականներ, դերանուններ և մակվայեր։ Ահա այսպես, իսկ բայական վերջածածներն էլ բնականաբար ստեղծում են բայեր։ Անվանական վերջածածների մի շարք օրինակներ կա, օրինակություն, Էղեն կամ Էղ, Էնի, Իկ, Ակ և այլն, ությունով օրինակ կարող են կազմել բարություն, Էղենով օրինակ խմորեղեն, Համորեղեն, Էղով կարող ենք կազմել ուժեղ, համեղ, Էնիով կազմվում են հիմնականում ծառերի անունները, օրինակ բալենի, խնձորենի, տանձենի և այլն, Իկով կարող ենք կազմել օրինակ շնիկ, Ակով կարող ենք կազմել գնդակ և այլն։ Ահա, բայական ածածներն էլ իրենց հերթին բաժանվում են երկու տեսակի, մենք ունենք բայակերտ ածածներ, Բայակերտածածներ ընդամենը երկուսն են, էլ, ալ, և ունենք բայակազմիչ ածածները հանդես են գալիս բայակերտ ածածներից առաջ, այսինքն էլից, ալից առաջ, և համեմատած բայակերտ ածածների դրանք ավելի շատ են, բայակազմիչ ածածներն են ան, են, ն, չ, ացն, էցն, ցն, ունենք ատ, օտ, կոտ, տ և վ։ Կարծես թե այսքանն էին, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12. Հիմա փորձենք այս բայակազմիչ վերջածածներից յուրաքանչյուրով ինչ-որ բառ կազմել։ Օրինակ ունենք ան վերջածանցը, անով կարող ենք կազմել հասկանալ բայը, եկեք սա առանձնացնեմ, ուրեմն ունենք հասկանալ, էնով կարող ենք կազմել մոտենալ, նյով կազմում ենք տեսնել բառը, տեսնել բայը, ահա, չյով օրինակ կորչել, ացն կարող ենք կազմել խաղացնել, արի կազմենք կոտով, օրինակ ցատկոտել, վյով կարող ենք կազմել ենթադրենք կիսվել, ահա, և այլն։ Սրանք էլ բայակազմիչ վերջածածներն են, օրինակ բայակազմիչ վերջածածները կարող են իմաստային տարբերություն մտցնել բայի մեջ, օրինակ մենք ունենք խաղալ բայը և ունենք խաղացնել բայը, որոնք միմյանցից ամբողջությամբ տարբեր իմաստներ ունեն։ Ահա սա վերջածածների դասակարգման առաջին խումբն էր։ Բացի այդ, մենք վերջածածները դասակարգում ենք նաև մենիմաստ և բազմիմաստ, ահա այսպես։ Մենիմաստ ածածները այն ածածներն են, որոնք ավելանալով ցանկացած արմատի միևնույն են նույն իմաստն են արտահայտում, օրինակ արտածանցը, այն միշտ ցույց է տալիս ինչ-որ բանի նման լինելը, օրինակ արդ ածանցով կազմում ենք գմբեթարդ բառը, գմբեթարդ, այսինքն սա ցույց է տալիս գմբեթի նման լինելը, կամ օրինակ էղ ածանցը, սա ցույց է տալիս ինչ-որ բանից շատ լինելը, ուժեղ, համեղ, ահա, կամ գույն ածանցը միշտ ցույց է տալիս ածականի գերադրական աստիճանը, լավագույն, մեծագույն և այլն։ Բազմիմաստ ածածների դեպքում մենք ունենք այնպիսի ածածներ, որոնք տարբեր բառերին ավելանալով տարբեր իմաստներ են արտահայտում, օրինակ արան ածածը, արան,
Մի դեպքում այն կարող է տեղի նշանակություն ունենալ, օրինակ դասարան, դասարան, մյուս դեպքում էլ կարող է ինչ-որ առարկայի նշանակություն ունենալ, օրինակ լվացարան, լվացարան, ահա, արիցա, իրարից առանձնացնենք, որպեսզի չխառնվեն, ահա, կամ օրինակ այն ածանցը. Մի դեպքում կարող ենք կազմել հյուսիսային բառը, որը նորից տեղի նշանակություն ունի, մյուս դեպքում կարող ենք կազմել օրինակ բանակային բառը, որը արդեն գոյականի նշանակություն ունի։ Ինչ վերաբերում է վերջածանցների եւ արմատի իրար միանալու ձևերին, ապա ինչպես նախածանցները, այնպես էլ վերջածանցները կարող են արմատին միանալ ինչպես հոդակապով, այնպես էլ առանց հոդակապի։ Հիմնականում բոլոր այն վերջածանցները, որոնք սկսվում են բաղաձայնով, միանում են արմատին հոդակապի միջոցով։ Օրինակ՝ քաջաբար, բանավոր, ցավագին եւ այլն։ Չնայած այն հանգամանքին, որ ածանցները մենք դասում ենք բարի երկրորդական տարերի շարքին, այսինքն նկատի ունենք, որ ածանցները որևէ նյութական իմաստ չունեն, բայց կարող ենք նկատել, որ սրանցից յուրաքանչյուրը ինչ-որ հարաբերություն ցույց է տալիս։ Օրինակ, եթե մենք արմատին ավելացնում ենք իգ, ագ և ուգ ածանցները, ապա դրանք նվազական փաղաքշական նշանակություն ունեն։ Եթե ավելացնում ենք էղ ածանցը, ապա դա ցույց է տալիս ինչ-որ բանից շատ լինելը։ Կամ օրինակ այս գույն ածանցը, որը ցույց է տալիս ածականի գերադրական աստիճանը։ Այսինքն ամեն դեպքում, որքան էլ ածանցները նյութական բովանդակությունից զուրկ լինեն, դրանք ցույց են տալիս ինչ-որ հարաբերություն։ Այսինքն թույլ են տալիս, որ խոսողի, լսողի մոտ այդ առարկաների վերաբերյալ ինչ-որ պատկերացում ստեղծվի։ Կարող ենք ասել, որ այսքանով վերջացրինք բառի կազմությունը։ Հիմա արդեն կարող ենք անցնել բառի տեսակներին ըստ կազմության։ Այսքանը։